պատմական ժառանգությունը, որ այսօր հայտնի է մեզ, շատ յուրօրինակ կերպար է հաղորդում ոչ միայն մեր մշակույթին, այլ նաև մեր պահվածքին, մեր մտածելակերպին։ Ազգային սիմվոլների խիստ կարևորագույն նշանակությունը կայանում է նրանում, որ նրանք ազգի անդամների շրջանում ձևավորվում են մենքի գիտակցություն, այսինքն ազգի անդամները ունենում են համախմբվածության հոգեբանություն եւ նրանք կարծիք թե կարողանում են իրենց մենքը տարբերել ուրիշներից, օտարներից։ Շատ ուշագրավ է, որ 90-ական թվականների սկզբներից մի շարք ազգաբաններ հաճախ դիմում են հայերի մշակույթին եւ պատմությանը, քանի որ հայերը ունեն ինքնության շատ հստակ դիմագիծ եւ ասենք նույնիսկ որոշ դասագրքերում հայերը ասենք հրեաների, ղպտիների, քրիստոնյա ասորիների եւ մի շարք այլ ժողովուրդների հետ հանդես են գալիս որպես ահա այդ դասական օրինակներից մեկը։ Ինչ է նշանակում ինքնության համալիրներ, ինչպես ասացի, ինքնությունը դա տվյալ հանրույթի բնութագրական հատկանիշներն են, որը վերաբերում է նրա կենսընթացին, որը վերաբերում է նրա աշխարհընկալմանը, նրա մտածողության կերպին, նրա վարքին եւ ի վերջո նրա առօրյա ծեսերին եւ սովորություններին։ Այսինքն ինքնություն ասելով մի դեպքում մենք գործում ենք մեխանիզմների հետ, որոնք գործում են հանրույթի ներսում, մյուս դեպքում մենք գործում ենք պատկերացումների եւ դիրքորոշումների ու վարքի նորմերի հետ, որոնք գործում են այդ հանրույթի ներսում։ Ազգային սիմվոլները իրականացնում են բնականաբար մի շարք գործառույթներ։ Դրանցից առաջինը կայանում է հենց նրա կոդավորվածության եւ մեծածավալ ինֆորմացիայի պարունակության մեջ։ Երկրորդ գործառույթը կայանում է նրանում, որ ազգային սիմվոլների միջոցով եւ դրանց շնորհիվ ազգային արժեքները կոդավորված ձևով փոխանցվում են սերնդեսերունդ եւ դրանով իսկ ապահովում է հաջորդ սերնդի ազգային սոցիալականացումը, վարքաձևերի յուրացումը եւ դրանց կիրարկումը։ Եթե փորձենք բացատրել հայերի ինքնության հստակ համալիրների այսօրվա ուրեմն գաղտնիքը, ապա մենք կարող ենք ասել, որ դա հստակ ներքին գաղափարաբանություն ունեցող, ինչպիսին որ քրիստոնեական գաղափարախոսությունն է, սեփական ուրեմն գիր գրականություն, այսինքն հաղորդակցման սեփական միջոցներ ունեցող շատ կայուն մի հանրույթ է, որը ճակատագրի բերումով առաջնային դարձրեց ոչ թե նյութական տարածքային ուրեմն նկրտումները, այլ ներքին հոգեկան խնդիրները։ Ազգային սիմվոլները բնութագրվում են իրենց եւս մեկ շատ կարևոր գործառույթով։ Դա նրանց ազգապաշտպան եւ ազգապահպան գործառույթն է։ Ահա այս առումով, այո, կարելի է հստակորեն ասել, որ հայ ինքնության խորհրդանշանները շատ հստակորեն տեսանելի են եւ մենք կարող ենք այդ մասին խոսել նկատի ունենալով թե գրավոր աղբյուրները, թե ճարտարապետական հուշարձանները, թե պատկերագրությունը, որը խիստ կարևոր է։ Այսինքն մեր մշակույթը մեզ հնարավորություն է տալիս քննելու ոչ միայն թե ինչ են ասել, այլև ինչպես են ասել, ինչպես են ստեղծել, ինչպես են պատկերել։ Ազգային սիմվոլները ստեղծվում են տարբեր նախնական աղբյուրներից եւ նրանց նախնական դասակարգումը կարելի է տալ մոտավորապես ըստ աշխարհագրական, տարածական դիրքի։ Հայ ժողովրդի համար օրինակ կարելի է ասել ազգային սիմվոլ է Մասիս լեռը, Արաքս գետը։ Բնականաբար դրանք չէին կարող լինել ինքնահնար կամ ինքնաստեղծ։ Միջավայրը, որտեղ ապրում էր հայ հանրույթը, պիտի որ թելադրեր այս կամ այն չափով իր առաջնությունները
եւ բավական է, ասենք, ուշադրություն դարձնել հայերի բնությանը եւ պատմությանը, որպեսզի հստակորեն առանձնացվի երկու հզոր համալիր, դա ուրեմն այսպես լեռնը կամ գագաթն է կամ ձյունածածկ, ուրեմն շղթաներն են եւ հովիտները։ Իմաստնավորի պետք է հատուկ ուշադրություն դարձնել այգի բառի հին հայերենում ունեցած իմաստին, առաջնային իմաստով այն նշանակում էր ոչ թե մրգատու ծառերի ամբողջություն, այլ նշանակում էր խաղողոտ, այսինքն այգի բառի առաջնային իմաստը հին հայերենում դա խաղողոտն է, պետք է նկատել, որ այսօր էլ արարատյան բարբառում եւ շատ յուղերում այգի ասելով հասկանում են հենց խաղողի այգին, այլ ոչ թե ընդհանրապես բերքատու ծառերը, եւ այս տեսակետից հենց առաջնային է, որ երբ որ հայերը ասում էին այգի եւ ասում էին այգային միջավայր, նախ եւ առաջ իհարկե նկատի ունեին խաղողոտը։